Ամեն տարի նման ցուցահանդես վաճառքների մասնակցելու համար Շվեյցարիայից Երևան ենք բերում Շվեյցարիային բնորոշ ապրանքներ, ինչպես օրինակ այս պանիրն է Ֆրիբուրգից։ Կարող եք տեսնել նաև այս շոկոլադը, որը չափազանց հայտնի է Շվեյցարիայում։ Իդեպ, սա հատուկ շոկոլադ է Ժնևից և արտադրվում է 1826 թվականից սկսած։ Շատ հին բաղադրատոմս է և շատ հայտնի, համեղ և ամենաթանկարժեք շոկոլադներից մեկն է Շվեյցարիայում։ Ունենք նաև այսպիսի փոքրիկ թխվածքաբլիթներ, ոգևորված ենք, որ ողջ հասույթը տրամադրվելու է բարեգործությանը։ Տեսեք, ունենք նաև տրուֆելներ, ինչպես տեսնում եք, ես իմ ձեռքով զարդեր ևս պատրաստել եմ։ Տիկին գասար, քանի որ միջոցառումը կազմակերպվել է Երևանի միջազգային կանանց միավորման կողմից և միջոցառման ողջ հասույթն ուղղվելու է կանանց իրավունքների իրացմանը, հետաքրքիր էր քննարկել, ըստ ձեզ Հայաստանում կանանց իրավունքները պաշտպանված են։ Այո, ես կարծում եմ, որ կանայք Հայաստանում պաշտպանված են։ Ընդհանրապես ես մտածում եմ, որ Հայաստանն արևմտյան երկիր է, նկատի ունեմ ինչպես Եվրոպան։ Ես շատ եմ սիրում Հայաստանը, ես հավանում եմ մարդկանց, նրանց ապրելակերպը, բարությունը, ես հավանում եմ իմ կյանքն այստեղ։ Հավանում եմ այստեղի մարդկանց, շատ մարդամոտ են։ Ես ինձ այստեղ զգում եմ ինչպես օրինակ հարավային Ամերիկայում, մարդիկ տաք են, բարի։ Իդեպ, Հայաստանում ես հավանում եմ նաև ուտելիքը, սովորաբար շատ ուրախ ենք տոնում նաև ամանորը։ Մենք Հայաստանում ենք, ուստի պետք է վայելենք այն ամեն, ինչ այս երկիրը տալիս է մեզ՝ ջուր, լեռներ և ամեն ինչ։ And we celebrate, we are very happy to celebrate New Year in Armenia. We are here, so we have to enjoy all that this country gives us, the wonderful mountains, everything.